ժամանակ երկար ուչի մասի շատ բացառացին, պատմեցին։ Շիրակին շնորհավորում եմ բնավատը ախտանալու։ Շատ մատ խաղացել եմ, ինչի նկատի ունեմ, որ գործին ունեմ այսօր այլ աշխատը թերացավ։ Երևի կենտրոնում ավելի շատ։ Կենտրոնական մատացում։ Իսկ արդյոք եթե գնալին վաղաժամ փոխարինել պատճառը որ էր, վնասվածքը խանգարում էր։ Չէ, վնասվածքը չէ խանգարում, ուղղակի դավ չի ուզում, ուզում ենք դառնացնենք ավելի կենտրոնը, այն փոխանցենք։ Պարոն Չիլինգարյան, ձեր երեկոպատությունները արեցի երկրորդ կեսի մեկնարկում եւ դարձավազորել ու լրացուցիչ ժամանակի գործոնը կար մի փոքր ռիսկային չէ՞ դա։ Ռիսկային է, ռիսկային է, բայց մենք կենտրոնը զիջում ենք, ուզում ենք լրացնել, որովհետեւ փոխարինենք խաղացողների, որ կարողանանք թարմություն տանք խաղին, դրա համար շուտ փոփոխություններ արեցի։ Դե չէ, եթե գոլ ուտենք, եթե